Բարև, բարև մենչ ջան, բարև Sun Life ջան, բարև Toxic, բարև Կոկոս։ Հա, որ Կոկոս, այդ հետաքրքիր անուն էր։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև This Way Show ու Explorer, բարև ձեզ, բարև Joker ջան։ Պրիվետ Սաղին։ Չէ, Sun Life ջան, չեմ զբաղվում, ռում պետք է ընդնել ջան, յոթերով ունեմ, բարև ձեզ, բարև ձեզ, հեսա պետք լինի, կասեմ, եթե մերոնցից մարդ չգա, հա, This Way ջան, մի վարկյան, իհարկե ռում ենք խաղալու ժող ջան, ով էր ուզում բացեր, This Way ջան, բացի Սանուկ Սոլո ու, չէ, լավ, մի վարկյան, բարև, բարև, նայդ ունեիր ռում, թե չէ, իմ հիշելով էրեք դու էիր ասում բացեմ, բարև, բարև, Կլայդ ջան, ռումը սրեկվոնից սպահել եմ, սյո, դե բացի, բացի Սանուկ Սոլո, առաջինը տեսնենք քանի հոգի է հավաքվում, ապրես Կլայդ ջան, են անայթը բացումը, թո բացի տենանք նայթին ինչքան է, եթե 7 օրով չլինի, հետո դու կբացես, չէ, հլը որ Սոլո թող լինի, մտ հասկանանք քանի հոգի է գալի առաջի ռումին, ժողս, նամպերիք, առաջ մի ինգեք, ամեն ինչ է հերթով, դե սպասի ռազ գոնը յոթը, հերախսս այս ուտ պլյուսը, Սամսունգ, այսինքն ձրի այլի հիմա, լավ էլ սպաս տենանք, եթե նա եթե բացումա, բացումա, չէ, դու կբացես, սյո, բացի, Կլայդ ջան, բացի, բացումամ, բացի, բացի շուտարը, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, դե եթե իմ համար ապսոսում ես ռում բացես, Նայթ ջան, ուրեմն ապսոսա, չեմ կարա ասեմ ինչից, Հասան Լայբ ջան, լիքը մարդկա, որ ասում ա, որ իրանցնելը անջատվում, իմը չի անջատվում հայդ կտրվացքով, կատակ եմ անում, բայց կատակի կեսը լուրջ է, էլ իմ, ասում են, չէ, Արման ջան, մերսի շատ, Կլայդը բացում ա, բայ, բացեց, կոնչեց արդեն ու հեսա ձեր համար էլ այդիկը կցի, դուք էլ կգաք շողս,
Զոր ծրագրի անունը օմլետ արկա դա, բայց չգիտեմ iPhone-ի վրա ինքը աշխատում է թե չէ, մի իմանալով աշխատում է։ Հա, օքեյ։ Բարև, բարև Հարազատ ջան։ Բարև Հովի ջան։ 19 ժամ, ես 19 ժամ հաստատ սթրիմ չեմ անելու, Քլայդ ջան։ Ովան բաժելիցա տվեց ստրիմս, շնորհակալ եմ Հարազատ։ Chain Squad, հա փոխի դուո թո մարդիկ կան, չէ հով մյուսին։ Չէ, երկի սիլկա չունեմ։ Ալֆա քեզ են բարևում, ալֆա։ Ի ոչ, առաջինը սկվատ ջիլնի, դե 20 հոգի են, ինչ սկվատ։ Ամեռնում ջանիտ, առաջինը եկեք դուո խաղացեք, մյուսին արդեն շատ կլնենք։ Ոայ, կյանք սկերավ սկվատ դիր, Քլայդ ջան սկվատ դիր, կյանքներս չուտի։ Մինչև 60 հոգի չլինի, գոհ չեմ տալու ալֆա։ Այի ասում եմ։ Մերամորտնեմ, չէ։ Հա դե մեր հովոն ա եկել ա հազարից մեկ մի բան ասում ա, հո չենք ասելու չէ։ Բարև, բարև, Սեյվիչ ջան։ Չէ, մոռացեք Միրամարի մասին։ Իհարկե, 32, 14, 503։ Ատասիրեքներս իրանց կամանդով ստեղ են։ Ճիշտ է, խաղացողներին չեմ ճանաչում, բայց մերոնքական են։ Որ խնդրեմ Լիվիկ կդնեք։ Չէ, Լիվիկ հիմա չենք խաղա, բայց ընթացքում կխաղանք։ Բարև, բարև, մեր ջան։ Ասա, Sun Life։ Ուր այն երկու կամանդով գալացողը։ Սան Լայվ ջան, անձնական հարցեր մի տուր, ես անձնական հարցերի չեմ պատասխանում։ Սեյվիջ, դու իմ ասած Սեյվիջն ես, որ երեք հետներս խաղում էր։ Լավ, մեր ջան, դու ոնց ես։ Լավ, դե ոչինչ։ Մեկը դրուկներից մեջ կաս կխաղանք։ Բանը կա 12 սեյվիջի հետ
կարար ինքը լիներ, բան տենց, սպասիք լայ, թե սա հովայնք կան իրանց կամանդներով, ու սկսենք, հովայնքը լը չեն եկե, կեսը եկել են, կեսը չէ, վայ, ով ա գրում, ասենք զուտ կարակիչն եք ութում մնակ, կամ չգիտեմ, ստեղ լիքը ազատ տեղեր կայլի, որ կարակ գակ տենց ձեր համար մնակ։ Չէ, կա իմացասնեմ, օքեյ, օքեյ, Սեյվիչ ջան։ Պրիվետ, Նազար, պրիվետ, պրիվետ։ Ուրա հովոն, հով ջան, բարի իմանանք եկել ես, չես եկել, մետ չատում գրի։ Ժողերը նայեք տեսեք հովոն եկելա, թե չէ, սայտը փոխելա, ես չգիտեմ իրա սայտը որնա։ Կսանմեկի չորսը տեղափոխվեց, կսանմեկի չորս մի մտեք, տեսալա հովոյին։ Շոտը բարև մա գործ տեղիս, դու էլ իրամ բարևի իմ կողմից։ Հա, հա, եկելա, ինչ անեմ, ալիվա դրուկ տամ, հա, կես։ Ոնց որ տենց այդը թպոխել ես, դրուկներիս մեջ չկաս։ Ալֆա, Ալֆա, ոկեյ, մենչ ճան, դու էլ արի ու սկսենք, չէ, չէ, ոկեյ եմ, պախար, այս գրացի թամար, Պախար, ասոլով դե տուրկ ընդունեմ դարքին հանեք էլ իմ էտ ստեղից։ Մատ այդիկ ասեք, շող ճան, կլայդ ճան այդիկ ադը, կասես մենչին մենչ դել մտնիմ։ Ոքեյ, ոքեյ, 25-ի մեկ, ուր ես, իմացանք, լարև, նենց նիկա, որ կարթացվում ամի անգամից, Քլայջան հանի էլի ես դարքին, ստեղից, Շոր, տատասիրեք ակադեմիայում ընդունելություն կա, կստացի ասեն իմացեք։ Հա, բա ինչ, երկու ժամը ասմում նաբլին հանի։ Նաբլին հանինք, մենչ է եկավ ու գով։ Երկուսի մեկ տեղափոխվի։ Դա, դա, դա։ Ով ասում ես ձեր կլանեի գալու։ Ես տենց բան չեմ ասե, ինչ ես խաղը բացվել ու ես ինչ կլան եմ ընդունվել, մինչև հիմա այդ նույն կլանում եմ։ Հենց հիմա գոտուր։
Հենց հիմա, հենց հիմա, հենց հիմա, ռազո, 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 սկսի, սկսի, ռազո, շուտ արա, ռազո, դու չկա տենց բան, ալֆա մի խափի ես քան մարդու մոտ, ասա լիդերս կմտնի կտենա, նա ձեր կարողա միամիտ բլոկետաս, մարև ասել ես, չէ, չէ հարազատս, կատակ եմ արե, Մերնամ ջանիտ, ես չեմ կարա իմ իմերին թողեմ։ Հասկանում ես, ինձ տեղ ենքան հարազատ մարդիկ կան, իմոնք սախ ստեղ են, ես իրանց ոնց թողեմ։ Պարոլը մեկ էր, նինջա ջան, որովհետև խորեն ջան կներես ուշ տեսագրածըդ, բլոկը օրինակ կարամ մոդերից հանեմ ու բլոկ անեն, որ մի քիչ էլ ժղայնացնես ինձ։ Բարի երեկո։ Բարև ձեզ, բարև ձեզ, ժող ջան, բարի երեկո։ Ա, լրիվ այդ վիճակն արմ։ 82 հոգի հենց հիմա ռումի մեջ է ժող։ Տեսնենք ուր են գնում 6-րդ կամանդը, 6-րդ կամանդը գնում է ոնց որ թե պարադայս, իսկ մենք գնում ենք հեսների մոտ։ Հեսը համայի մոտ են գնում, խչոն արդեն զլոյին է նոկում, Քլայդին են գցում, բլեք Սնոուին են գցում, խչոն ռաբիտ է անում զլոյին, ստեղ հեսը համո երևի հա տենց նիկը տենց է շատ վատ իչավ ու մի անգամից իրան փակեցին։ Explorer-ին նայենք, ստեղ իրանց կամանդից նոկ ունեն արդեն, 13-րդ կամանդը իրանց ռաշագալի։ Բայ դեն ազար ճան խի ես չղայնացնում։ Ահը, սյո էլ մոդեր չես մի անհանգստացի ու այդքան շատ վլուտ մի առաջատում։ Օքեյ, օքեյ։ Ջոկերը գցում է խչոյին, լիչը դավիտ անում սամուրային, ուստեղ էքսպլորերը մենակ ամնացել, բայց անցնենք առաջ։ Ջոկերը 4 քիլ ունի, տղալփան կյանք չունի, պետք է հասցնի բուժվի, իրանց լուտա պետք։ Ազաց են, ես քո հետ կոնկրետ վատ չեմ խոսացել, ես քեզ ասում եմ ուղակի մի ջղայնաց, ու եկել ես սաղչատին ասում ես եկեք կռիվ սարքենք չատի մեջ, այդ նորմալ է, եթե այդ քո կողմից նորմալ է դիտվում, իմ կողմից նորմալ չի դիտվում համենայն դեպս։ Explorer-ը վրա է աշխատում, հիմա Evil-ը կարա են կողմից օգնի իրան։
Նազար, ծանոթը կապ չունի, առավել եւս, որ ծանոթ ես ու գալիս ես, տենց բաներ ես անում. Դու գիտես, որ ինձ դուր չի գալի տենց բաները, հա, Էկարի, ես քեզ շատ լավ ընդունեցի, բարևեցի, ու պետք չի համբերությունից հրաշալ եք, քան բան։ Շո, կներեք, Ժողջ ջան, շարունակում ենք արդեն ստրիմը։ Power-ը կցում ա Black Snow-ին։ Մերսի, մերսի։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ լավ ենք, շնորհակալություն, Ավետ ջան։ Նայեմ ալֆային, նայեմ, հա։ Գժին նայես, մտող նորմալ ստրիմս նայ պանեմ, կեզ մոտիկ ոչ մեկ չկա։ Չեմ կարա ասեմ նաց ժամանակս ինչքանա հերիքում, Ժող ջան։ Ես աղջիկ եմ, եթե իհարկե ինչ-որ մարդ կա, որ չգիտի ու ձայնից չի տարբերում, բացահայտում անեմ ձեր համար։ Ժող ջան, մի վարկյան, ստեղ տերորի վրա կյանք չի մնացել։ Ֆորգոթն բուժվում է։ Չէ, մոդերի կարիք չունեմ, ես շնորհակալ եմ։ Տերորի վրայի աշխատում ֆորգոթնը, մենք էլ աշխատալի, կցում ա մենչին, ուստե տերորը պակում ա ֆորգոթնին։ Ստեղ բատյային ենք նայում, վերևից հետևում ա մարդկանց։ Հա, գիտեմ մհերին։ Չգիտեմ հլը որ։ Ինստաս վրետնա տակի գծիկ 66-ը։ Եթե ինչ-որ բանապետ 20 լայվ։ Ես ուրախ եմ, որ իրա մոդեռն ես։ Հեռախոսս այսօթ պլյուս ա, Ժող ջան։
Թալաներին են գցում տերորը։ Տոքսիկն է մոտիկանում, փորձում է բուժի, ստեղ Էվիլին նայենք, Էվիլին 24-ով համարյան նոկում է 25-երից մեկին, արդեն նոկես դիկավ Էմին։ Ստեղ 22-րդ կամանդը 25-ի հետևից մոտիկանում է ու կանի ու կարա շատ հեշտությամբ փակի 25-երին ու տենց էլ անում Ավետիսյանն էլ ա նոկվում։ Ստեղ Կուպերենը տեսնեք ինչ կանի, ինչ որ կարտը անձնական հարցեր չենք տալիս, վայ մեր եկավ վերջապես։ Չգիտեմ ժողջան վաղը կլինի թե չէ, բարի երեկո Հարութ ջան, բարև բարև Գեր ջան։ Կուպերենին նոկեց Էվիլը, Էվիլի մոտ M24-ը ոնց որ թե շատ լավ է ստացվում, մերսի Գերջան, նորմալ Էվիլը, ո Էվիլը սոլոյա, բանցրա սոլոյա մնացել, ստեղ էլի մոտիկանում են իրան նոկում է ինչ-որ մեկին, ստեղ իրա դիրքը շատ շատ վատն է, եկեք 22-ների մոտ գնան, Կուպերանա մոտիկանում իրան, Ավետիսյանը փակում է Էվիլին, ստեղ արդեն 6-րդ կամանդը կկրվի իրանց հետ, երկոտ Ավետիսյան կա, հա, ռումում ջեստերը գցում է բադյային, ստեղ հսներն են եկել արդեն առաջ, Ավետիսյանին նոկում են, տոքսիկին ենք, բաճային գցել են, տոքսիկը գնումա, որ բաճային բարձրացնի, կայֆոն գցումա 13-5-ին, տեղեք եք 13 ջեստերին նայնք տեսնենք ինչ անում ջեստերը, մի հոգու արդեն կորցրել են, ճիշտ ասած շատ վատն էր, Dark Lich-ին եկեք նայենք, 3 kill ունի, հիմա Jester-ը ինքցեցին, բարև բարև ժող ջան, հա լինելու է էլի, այս խաղից հետո էլի ռումեր կբացենք, կխաղանք, դաբիտանում, Dark Lich-ը, այնտեղ չատն է հետ ցույց տալիս,
Пока-пока. Բարև, բարև Գարիկ Ոսկանյան։ Ոստեղ եկեք գնանք։ Ալֆան խաղի մեջ է, Ժորժ ջան։ Նայենք ուր են Ալֆա, ինքեր են մոտիկանում են դեպի բութ քեմփ։ Նարեկ է գցում Ավետիսյանին։ Այս մի Ավետիսյանի մոտ գնանք։ Եվ որ այս մի ռումը վերջանը։ Նարեկը գցում Ավետիսյանին։ Եկ նարեկին նայենք, հիմա տեսնենք բարձրանակը դա պիտի, թե չէ։ Սուպեր, այի վրա էր աշխատում։ Ստեղ վետվո է գցում Ավետիսյանին, գևի վրա են աշխատում։ Մանուկյանին, ստղորի չգցումը վեկտոր վզգոյին, նարեկը գցումը ու կուպերային ու պակում են կամանդին իրանց, ստղ գևին պետքա բարձրացնի, 15-երը տեսնենք ուր են, չէ 15-երը մոտիկ չեն, 21-երը մնացել են էր ու չէ 4 հոգով էր մնացել, երորդ կամանդի դեմ են աշխատում, բրիզի փորձում էր Սնայպեր խաղարարվան, հետո փոխեց արդեն 416 ու փակեցին երրորդ կամանդին։ Հա, այն վաղ դրանով էի ստրիմոնում, հետո ծրագիրս փչացավ ու չի աշխատում հիմա։ Սամեկերդ կամանդը պետք է հասցնի զոնա մտնի, 22-ների վրա են աշխատում երևի Վանդերն ու Քրիստինան, 15-երն ու 24 թիմը հեսա կփորձեն իրանց դիմավորեն։ Բարև, բարև, Աշոտ ջան։ Ես ոչ մի բան չեմ դուզել օմլետով։ Ստեղ Քրիստինան աշխատում է սկիլի վրա ինձ թվում է։ Պարկար ու ստեղ կողքից ինձ թվում է կգցեն սկիլին, Քրիստինային դաբիտը անում։ Ալֆայի վրա էլ կյանք չի մնացել, Ժողջ ջան, ու Ալֆան էլ զոնայից ընկավ։ Մերսի, մերսի, ժողես, մերսի։ Ահա,
Բարև, բարև, Պանիկա ջան։ Կայֆոն գցում են Արեկին։ Սաղ զոնայից դուրս իրար հետ կռիվ են անում ու սկիլ ընդհանրապես կյանք չունի։ Ну всё, փակեցին։ Գե վենոմ նարեկ ու բի պետ բոյ։ Շնորհավորում եմ ժող ջան ձեզ հաղթանակի կապակցությամբ ու անիմաստ տեղը կրակում եք, չեք թողում մարդ խոսա։ Հա։ Վրեդնայա Պերեդոս Կարճ կարաս վրեդի մեզ։ Այո, այո, իմ քունը տանումը Ժողջան, անտանելի հոգնած եմ, գործից եմ եկել, բայց ձեր համար ստրիմ եմ անում։ Լաուրայա Իրանը։ Հա, լրիվ, լավա չաս իր Վարդուհի։ Ոչ մոդերի կարիք չկա։ Այ վայ։ Չէ, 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 ժող ջան, ես չեմ կարա երանգել նայեմ։ Բարև, բարև, ռեսպեկտ ջան։ ID-ն ասեց 34-01-058 Նստում եմ, նստում եմ, ո՞նց չեմ նստում։ Ահա, ժող 13 կամանդ մի մտեք, թողեք ալֆայենք թիմ դզեն։ Նարեկ Հակոբյան ջան տեղափոխվի։ Նարեկ Հակոբյան տեղափոխվի։ Իմ համար անծանոթ կլանը։ Միամի դուրս եկա ձեր մոտից։ Տասնի երեքի երկու։
հով էլ վերև քեզ ասում են. Տասի մեկ ջան, տեղափոխվի թող թիմ դզեն։ Բարի երեկո ձեզ, շողջ ջան, բարի երեկո։ Տասի մեկ տեղափոխվի կամ տասի մեկին հանի, եթե չի լսում։ Տասի մեկին հանի, հով հեսա կգնաս թմիտ մոտ համբերի։ Ջո, Ռաջ ջան, 20, հա, վսյո, 11-ին հանեցիր արդեն, հով ջան, գնա թմիտ մոտ, ժող ջան, չատում գրեք մարդ կա, որ սպասում են գալիսա, թե չէ, 24-ի մեկ դու էլ տեղափոխվի, չէ ժողը, սպասեք, հեսա մարդիկ գալիս են, գան ու կսկսենք։ Հնարավոր է։ Տասնամեկի երկու տեղափոխվի թող թիմ դզեն մարդիկ։ Գորի Ենոքյան, տեղափոխվի։ Սյո, Ռաջ ջան, ոնց որ թե էլ մարդ չի ուզում, 9-2-ին Քոչարյան ջան տեղափոխվի, Ռազը ջան, բարև, բարև, Էդո ջան, Ռաջ ջան, նաբլյուդացելին հանի ու գոտուր։ Չէ, ռանգել չենք խաղալու։ Հա, բան արա, նաբլյուդներին հանի ու սկսի։ Ու սկսեցինք արդեն երկրորդ խաղը։ Ես 8 պլյուսով եմ ստրիմ անում, ժողս։
չգիտես ինչի կախել ա էկրանս։ Չգիտես ինչի կախել ա իմ մոտ, երևի երկար սպասեցինք դրանից ա։ Բայց մենք դեռ չենք տա ու ինքը այս ընթացքից կդզվի միանգամից։ Վայ, սամոլոտի ձենը գալիս ա, բայց իրանք հլը չեն իջել։ Սա ժողջան, արդեն ստեղ եմ, շարունակում ստեղ, առաջի կամանդից երկու հոգին նոկ էին, կոբրային դաբի տարեցին, Միշանը լանոկ, Քլայդին ենք նայում, դեպես ամոտը, տեսնենք ով աբարձրանում, ով չէ։ Հիմա դավին այս տորը Դավետիսյանին ու ստեղ մի քիչ հեռու կռիվա ոնց է, թե եկեք տեղափոխվենք բուտքեմ, որտեղ իրար ավելի ու ավելի մոտիկ են կռվում։ Երկրորդ կամանդը աշխատում ա, բայց երրորդ կամանդի վրա։ Բարև, բարև Սկիլ ջան։ Ստեղ Պավարը գցում ա արջին, Կոբրան գցում ա Ֆանտաստիկին։ Ստեղ երկրորդ կամանդը վերևում ա, դրոպ են կանչել, այսա իրանց արդեն դրոպը լուտ կանեն։ Լավ է, մերսի Սկիլ ջան։ Չգիտեմ ժողջան էլի կլինի, թե չէ, սպասեք ես մեկը վերջանը։ Ինդող սեդոնս լոյինք ձետ, դավի տարեց մի անգամից, ալվային, նրա 13-րով կամանդներ ալվան։ Չէ, ալվան նա խնդրել աղ մերնել է ու տենց։ Իրանց մոտ մարդ չկա։
Ինչ անենք, եկեք գնանք 12-ների մոտ։ Տիկոյի մոտ ենք գնում։ Ուզում էի հասկանալ Ալֆային դին փակել են թե չէ, հա, 10-րդ կամային արդեն իսկ փակել են։ Արդեն ջղայնանում եմ այդ ապուշ հարցից արդեն։ Այստեղ փայնան ու 22-րդ կամանդ, մեկ էլ 18-րդ կամանդ դողսերը հանդիպում են նպների հետ։ Հիմա նայում ենք նպ էքսպլորերին։ Տեսնենք 4-ից ով է փակելու ում կամանդին։ Explorer-ը հելը ոչ դուտանում։ Չէ, ժող ջան, էլ չկա։ Ես ձեզ ստրիմի մենք ես տեղա, մենք շտեղ ես։ Սկիլ ջան, հեսա ալիք կլինի, կմտնենք տեղ, համ ես կխաղամ, համ էլ դուք։ Չէ, ժող ջան, հեսա չատում ալիք կլինի, միանգամից ընդեղ համ դուք կխաղաք, համ էլ ես։ Սպասեք ժող ջան, այսա ռումա լինելու էլի, իրար հետ կգնանք կխաղանք։ Դողս կարոն կայիվոյին ակցում ու եկեք ու մոտ գնանք։ Չի դեմ սկիջան, ես կարող հենց ամենասկզվից չխաղամ։ Դե իմա մեն չի միատ գտեք, ասեք թող գա։ Ուզում են դարը տեղ բարձրացնում է արդեն Ամիրխանյանին, նայենք մոտիկա գնում, դողքի դարը դարը աշխատում Սերոժի վրա, ստեղ ջերստերը կողքից մոտիկանում ու փակում կցում է Սերոժին, Ամիրխանյանը բավականին հեռու է, կարոն կցում է կայֆոյին, ռազը կցում է ջոմին,
կամ ժորին եկեք նայենք։ Ժառը մոտիկան, մոտիկան մալ է տեղ չի ասնում, Վագն Ամիրխանյանը խփում է էլ ինչ-որ մեկին, վերջիկան խփում է Ամիրզանյանին, ու վիզարդը պակում է, ապրես, ապրես, տո մեն չէ խաղի մեջը, քոնի ֆինն ենք, ինձ չի թվում, որ ինքը իսկական քոնիֆին է, եկեք գնանք լիչի մոտ, լիչին գցեցին, լիչինք ծեցին ու տեսնենք ընկերները կհասցնեն, բարձրացնեն, թե չէ ընկերները հեռու են լիչից։ Լիչը չգիտես ինչի մենակով որոշել էր ռաշ գնար։ Հոյալ գակ ջան, սպասի, հեսա չատում ալիկը գցենք, որտեղ ռումեր կլինի ու բոլորով կգնանք ետ ռումերը խաղալու։ Բարև, բարև, բլեկ ջան։ Ջող ջան, մի հատ վիզարդի խաղը, նայք հեսա մի ռոպեի ձեկա։ Չէ, վրեդը ստեղ չի, վրեդը արդեն եկավ, ինչի կասալա կոբրային նայնք, ասեցի սկիլ ջան, ասի ես նենց չի, որ առաջինից խաղալու եմ, ես սելևոր չեմ խաղա։
Привет, привет, привет. Հա, ժողս կա։ Ոնց որ մենք էստեղ չի, ես հələ որ էլիկան եմ, ինչև մենք գա։ Բարև, բարև, Ժորժ ջան։ Չէ, ժողջ են, դրոք չեմ ընդունում։ Կոբրան ընդունում, կոբրան աշխատում է 24-րդ կամանդի վրա, նոր կլանի նոկում է հանքին։ Վիզարդը գցում է գորոյին։ Այստեղ կոբրայի վրա են աշխատում, կարան կոբրային էլ հեշտությամբ գցեն։ Կոբրան արդեն բուժվեց, ռաշա գալիս։ Ու փակումը։ Վերից ինչ-որ մեկը։ Մրակոպես, ա, ոնց է կարդացվում նիկը։ Հա, ժողջ ջան, լինելու է, լինելու է։ Հա, Քլեյ ջան։ Բարև, բարև, Միլ ջան, բարև։ Զգում ես, չէ, մեր ուզում եմ անջատեմ, հետո փոշմանում եմ, ուզում անջատեմ, փոշմանում եմ։ Այն ժորովայի հանգինակցում։ Բարև, բարև, Նինջա ջան։ Ռիչի գորան գցում է մաժորին։ Փոշմանեմ, անջատեմ, հա, փաստորեն։ Հա, ժողովուրդ, հետո գրեք, ուզում եք անջատեմ ստրիմը, թե չէ։ Չոքնեց իրան։ Սեյվին մենք, սեյվը մի քիլ ունի։ Օքեյ, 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 տեսա։ Սեյվը գցում է 24-րդ կամանդից մեկը, այդ ուշ պոստում է դավիտանի, բայց համ 24-րդ են խանգարում իրան, համար զոնան է խանգարում։ Տեսնենք սեյվը կարանցին։ Շնորհավորում ենք նոր կամանդին, ոնց որ ասեցին, նոր կլանա 22 քիլով թոփ մեջ, ժողջ ջան, շնորհավորում եմ, շատ շատ լավ խաղեր։ Նույնը, Քլայդ ջան, նույնն ես բացում։
Բացում ես, բայց երկար չեմ սպասելու, Ժողջ ջան, հավաքվեք, որ շուտ սկսենք խաղը։ Լավ, Իզի ջան, դու ոնց ես։ GG Wave նոր կլան էր ու լավ էլ ուժեղ կլան էր։ Ամենայն դեպս առաջի խաղը շատ-շատ լավ խաղացին։ Okay, մտի խաղ, մեկ էլ տես, եթե մենք չխաղի մեջը, ասա թող գա stream։ Ահա Ժողջ ջան, 13-ում կա կլանի ընդունելություն, այսինքն ակադեմիայում 13-ի։ Ահա։ Ահա խաղում ենք Ժողջ ջան։ Ես այդին կլինի չաթում արդեն։ Շուտ օֆիցիալ Instagram-յան edge-ին գրեք մնացած մանրամասների համար։ Գրեք շուտ get official ու այնտեղ արդեն մանրամասները կքննարկեք ակադեմիայի լիդերի հետ։ Coldman ջան, կգրես ով ես։ Նիվարկյան Ժորջ ջան, հեսա ձենս կմիացնի։ Ուրեմն եթե ինձ follow ես, Coldman ջան, անունս չգրես էլ չաթում։ Ինձ վրետ կդիմաս, ոնց որ մնացածն են դիմում։ 22 command։ Տասի 3-4 տասի 3-ը հելելա, 4-ը հելելա, տասի 3-ին խնդրում ենք տեղափոխի, 22-ի 1 դու էլ տեղափոխվի։ Իմն էլ, 22-ի 1 22-ի 1 դու էլ տեղափոխվի, թողեք թող կլանը թիմ դզի։ Ինչ կա, սպասեք, տեսնենք թիմ դզացին, թե չէ ալֆայինք, ալֆայինք թիմ չէ, չեն դզել։ Ինձ վրետ եք դիմում, Ժողջ ջան։
Հուսա 10-3-4 ոչ մեկը չգնաք։ Արմ Ղազարյան, ի՞չի, նո էքսի, ի՞չի, թողեք թող թիմ դզեն։ Տասի 3-4 տեղափոխվեք, թողեք թիմ դզեն։ Տեղ չի լինի ուղակի։ 19-3 տեղափոխվի։ Բարև, բարև, Թորֆին ջան, 25-4, ինչ անեմ, ալ, բան չեմ կարում ախր անեմ։ Չէ, նորմալը։ Ոչ մեկ քեզ չի հանեմ, Մինասյան։ Ոչ մեկի չենք հանել, եթե հանելու լինեինք, հաստատ լիքը մարդ կար, որ պիտի հելներ, բայց չենք հանել։ Տասներեք քետ շո գոտուր։ Հա, բա ինչ, 100-ից 100-ը մարդիկ ոչ միտեղ չեն կարա տեղափոխվեն։ Раз, готур. Դե ես էլ ասում եմ չի հանել, առանց իմ ասելու հաստատ ոչ մեկին չէր հանի։ Մինասյան ջան, եթե մի հատ էլ գրեցիր, բլոկ ես գնալու։ Եկեք գնանք համոյի մոտ։
չանկցում է գորկի լարին ու ինձ թվում է հեսա կբացվի։ Խաղի մոտ որտար չի իդեմ ինչի կախել ախը չանկցում է համանկցում է արտակին ու չի գիտեմ ինչի խաղը մոտս չի բացում նորմալ։ Այսօր եմ տենց մտածան, որ կդզվի։ Чи дозвон что-то? Или спасик есть мека дозви порцены, жопчан. Չնայեմ կարող է դզվի։ Չէ, ժողս չի դզվում։ Այս մի ռումս չգիտեմ խի բագելը։ Դա մի վարկյան ժող։ Բացեց։ Ես մաշը հել է զրո քիլա։ Տարերինակը։ Չէ ժող, մենչ ես ռում չի անելու, իսկ ռում կլինի թե չէ կախվածա ձեզանից, եթե ուզում եք էլի ռում լինի, հիմա չատում սրտիկներ դրեք։ Բարև, բարև, Արմ ջան։ Իզին գցեցին։ Ու իզին որտեղ են գցել, մի վարկյան, մի վարկյան։ Ֆլուտը գնաց, հա, ժողս թողում եմ, ֆլուտեք, լիքը սրտիկներ դրեք, լիքը, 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 լի
օպերային են գցում, այս անկերները կփորձեն բարձրացնեն, 18-ը ռաշ են գալիս երկրորդ կամանդին, Իզին կորցրեցին արդեն, Ռումը կախված է ձեր ակտիվից, ժողջ ջան, Ռում կլինի թե չէ։ Ոնց երևում մենակ պանդան է չատում սրտիկներ դնում։ Մենակ պանդայի անունն եմ տենում չատում։ Մենակ պանդան է ուզում, որ ռուման ենք էլի։ Կրակենի մոտ գնանք, կրակենից մոտ, բայց ոնց որդը մարդ, այլ չէ, կա 7-րդ կամանդն էլ աստեղ, 15-ն էլ, 24-ն էլ։ Կա, ժող ջան, կա։ Կանի դուք չատում սենց ակտիվ եք, սենց լավն եք, կլինի։ Մոտքնանք։ Կենաս ստողունիք ինչ անշանակում։ Անձիտան կծում ավրլորդին, կոնիշին, ստեղ արջին, կլայդը կծում արջին, նոսքիլ ջան մոդերները ստեղ շատ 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 են, չեմ ուզում էլ մոդերերը բաճատում։ Բարև, բարև ձերստեր ջան։ Իրանց մոտիկ մարդ չկա, ընկեք գնանք ալֆայի մոտ։ Եսի։ Մեր չես ուզում ստրիմ անես, մեր։ Այո, այո, իսկական ալֆանա։
Կենզոն Աշոտը ստեղ է, թե չէ։ Գերամնդի կտավատ է հետևտ մարդը։ Այսում ձեննով միացրոտ ավշի չատավ։ Ստեղ գրակ են եկցումը ադաբի տանում Քլայդին։ Ես մի խաղաս ընդհանրապես չխոսացի։ Քլայդ, չես ուզում ստրիմ անես։ Շուն է, ինչ շում, բոբշե, կրակեն, մանյակ ինչ-որ մեկի միկրոն բաց է, ասեք թող փակի, ալֆա ստրիմ արա, ալֆա, Ջորդ ալֆային համոզեք թող ստրիմ անի։ Դա մոդերի կարեք չկա։ Ինձ վրետնա են դիմում։ Չէ, մայր ջան, ես չեմ ուզում անամ։ Չէ, ժողս ես կանով ավարտում ենք, արդեն կմնա բաղը մնացածն էլ։ Չէ, մեր ճան հոգնած ամ աչկերս ծավում է, չեմ կարում էդ կան էկրանին է, ինը, հելը չեի ուզում երորդը բացեի, բայց երորդն էլ բացեցի, խաղացինք, չեմ ուզում։ Շող ճանում շատ իրեղեք, եթե ինչ-որ մեկը ստրիմ սկսի, մի անգամից սաբշստվական եմ, կգա ալֆային մենք, ալֆա, ալֆան ավեմ ու մանյակին է հետևում, իչկը պավ։ Այլ իչկը պավ ու երորդից ինձ թվում է։
Alfa-ի վրա են աշխատում հետևից ու Ու Մհեր ջան, դու էլ կարաս մի հատ ընդամենը սանցանես Ավելորդ ներվային անալու տեղը Ամբղազարան հասցրել էինք ցեն, Ալֆան բարձրացնում է 7 հոգին մնացել ընդհանուր ռումում Ինչո՞ւ ասել է, որ մնացեք չաթում, հեսա Ալֆան վերջացնի գա, հասկանանք ինչ է ասում Ալֆան, կարող է մեր համար ստրիմ անի Նա ասեքի դու գրեք Ալֆա ստրիմ արա չաթում, որ ինքը գա ու մի անգամից տենա, որ մենք փլուդում ենք, որ ինքը ստրիմ անի Vai, vai. Հետևից գցեց տիկոն, ու մնացել է լալին ու փակումը վեյվ տիկոին. Հիմա սպասենք, որ Ալֆան գա չատ Այսինքն չէ Ալֆան է, որ սաղա ու չատ չի գա Այս պահին Հրաքենին սել են մանակ աշխատում է ու պարկեցին ջիջի հսաներ տաս կիլով թոպ մեկ շնորհավորում եմ ձեզ ջիջի հսներ գավներ Միտամակը լայվ կարողա դու ես այդ ակաունտով Ալֆա, այ ալֆա Հայ ես եմ Ալա դեծ Նավ ես խաղում Չէ, Ալֆա, դու բացի, մենք սենց սաղով գանք քո մոտ Ալֆա, ես չեմ կարում էլ էկրանին նայեմ, ահա որ հոգնած եմ Դու բացի, մենք սաղով գանք քո մոտ Տեղ սաղ ուզում են, որ դու բացես Չէ, ես մինուս Սո Չէ, մի հատ բան արա
Սյոկենգցի նոր գնական Մհերճան մած Սյոկենգցի ալֆայի։ Ջորդ, գնում ենք ալֆայի մոտ ու գրում ենք բարևներ վրետնայից։ Ես էլ եսա գալիս եմ իրա չատ ու տենամ ովա իմ կոմից բարևել իրան։ Գնում ենք ալֆայի մոտ, գնում ենք բարևներ վրետնայից ու վրետնային հիմա գալիս է տենա ովա իրա ասած արել, ովա բարևել։ Օքեյ։ Ապրեք, ապրեք, այդ նույն բարևներ վրետնայից է գրում ենք հովոյի չատում, գնացի պականեր, ապրեք շողը, ալֆաս թայլա ալիթյան ժողս մի անգամից կարակ մտնեք ընդեղ, ես ասա սա ապշիստ պականեմ, գնացի պականեր ժողս, պականեր, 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 պական